Ինչպիսին է եղել կրակի պաշտամունքը Վանի թագավորությունում։ Արարատի թագավորությունում անմար կրակի պաշտամունքի եւ դրա հետ կապված արարողությունների գոյությունը փաստող սկզբնաղբյուրը 1997 թվականին Այանիսի տաճարական հատվածից հայտնաբերված առյուծագլուխ բրոնզե Վահանն իր արձանագրությամբ։ Այն թողել է Ուրարտուի ռուսարքան։ Վահանի արձանագրության տեքստում նաեւ հիշատակվում է, որ կրակի եւ գետնի վրա ջուր ու հող լցնողները պատժի ու անեծքի են արժանանալու Խալդի աստծո կողմից։ Ամենայն հավանականությամբ Ռուսախինիլի քաղաքի տաճարական համալիրում եղել է կրակ, որը հանգցնողները անիծվելու եւ պատժվելու էին։ Այս փաստը կարող է վկայել առնվազն Քրիստոսից առաջ 7-րդ դարի կեսերից հայկական լեռնաշխարհում կրակի հետ կապված ծիսապաշտամունքային արարողությունների, չի բացառվում նաեւ հավերժական կրակի պաշտամունքին առնչվող ծեսի գոյության մասին։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։